Чандар Шонара Пагусун, նախ ուզում եմ ներողություն խնդրել, որ չստացվեց ֆիզիկապես ներկայանալ Երևանում եւ մասնակցել այս միջոցառմանը, բայց կարծում եմ օնլայն ձևաչափով հնարավոր կլինի նաեւ ներկայացնել 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո նախորդող 1.5 տարվա ընթացքում Արցախում առկա հումանիտար իրավիճակը։ Պետք է նշել, որ եթե պատերազմից անմիջապես հետո կար ժամանակահատվածում իրավիճակը աղետալի ճգնաժամային էր, նկատի ունեմ և ամենքորածների որոնողական աշխատանքների գերիների հետ կապված ցուցակների պարբերաբար կազման և դրանք թարմացնելու, դրանք տարբեր միջազգային կառույցներին և նաև ռուսական խաղապահ զորակազմի ներկայացնելու առումով և նաև հումանիտար այն խնդիրները, որոնք առաջանում էին ենթակառուցվածքների բացակայության պատճառով, ապա այսօր Արցախում ընդհանուր կյանքը կարող ենք բնորոշել որպես շարունակող ճգնաժամային իրավիճակ, տարբեր մարդասիրական, տարբեր նակավարներում շատ հաճախ իհայտ են կարիս ճգնաժամային իրավիճակներ, որոնք հիմնականում պայմանավորված են անվտանգային միջավայրով և Ադրբեջանի կողմից համուսվող տարբեր խոչընդոտներով, և ամենավերջին օրինակը, ամենավառ օրինակը հենց 2022 թվականի մարտին Ադրբեջանի կողմից գազամանտակայարման դիտավորյալ խափանումներ, և չի բացառվում, որ առաջիկայում նման դեպքերի մենք շարունակելու ենք առնեսպես, այլ հիմնական պատճառը, որ ես իրավիճակը համառանում հենց ընդհանրեին որպես շարունակող ճգնաժամային իրավիճակ։ Ինչ վերաբերում է անդեսպորացների և գերիների հարցերին, ապա պետք է ասեմ, որ կոնկրետ մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունը այս հարցերով առավել ինտենսիվ աշխատանքներ տարել է մինչև 2022-21 թվականի ապրիլ-մայիս ամիսները, և մեր հիմնական պարտականությունը, մեր հիմնական գործառույթը հնարավորինս ճշգրիտ ցուցակների կազմումն է, հարազատների հետ աշխատանքների տարումը, և մի պահ երբ արդեն Արցախում ձևավորվեց համապատասխան հանձնաժողովը, մեր կողմից ստեղծված բոլոր կառուցված բոլոր ցուցակները տրամադրվել են հանձնաժողովի, և այսօր հանձնաժողովն է իրականացնում այդ գործառույթը։ Կոնկրետ Արցախի հանրապետության մասով կարող եմ նշել, որ այս պահին դեռևս ունենք 33 անթերթորած զինծառայողներ և 20 քաղաքացիական անձինք անթերթորած, և Արցախի հանրապետությունից այս պահին հաստատված գերության մեջ գտնվող մարդիկ չկան, բայց ունենք Ադրբեջանի կողմից հաստատված 38 գերիներ, այնուամենայնիվ պետք է նշեմ, որ առնվազն 80 հայ զինծառայողների և քաղաքացիական անձանց գերության վերաբերյալ հստակ տվյալներ կան, որոնք որ ներկայացված են և միջազգային դատական մարմիններին, կառույցներին և նաև Կամի Խաչին, որոնց այս տվյալներով հնարավոր է ապացուցել դրանց գերության հանգամանքը, սակայն պետք է ասենք, որ ադրբեջանական կողմը դիտավորյալ որևէ ձևով տեղեկություններ չի փոխանցում այդ անձանց գտնվելու պայմանի վերաբերյալ կամ որևէ տեղեկություն այդ անձանց ճակատագրի հետ կապված։ Հանրադառնալով հումանիտար այլ խնդիրներին, պետք է նշեմ, որ պատերազմի ընթացքում Արցախից տեղահանվել է ավելի քան 90,000 մարդիկ, որոնք որ պատերազմի ընթացքում ժամանակավոր ապաստան են գտել Երևանում և Հայաստանի Հանրապետության մարզերում, բայց պատերազմից հետո, երբ տեղակայվել ռուսական խաղապահ զորակազմի և ռազմական գործողությունները դադարեցվեցին, այս անձանցից մեծամասնությունը տեղափոխվել և այսօր բնակվում է Արցախում, տարբեր գնահատականներով Արցախում ունենք շուրջ 120,000 բնակվող անձինք, որոնց մեջ են նաև անօթևան դարձած 15,000 մարդիկ, իսկ 22,000 անօթևան անձինք դեռևս գտնվում են Հայաստանի Հանրապետությունում։ Պատերազմի հետևանքով փորձել ենք Արցախի Հանրապետության 200 բնակավայրեր, որոնցից այդ բնակավայրերից տեղահանվել են 41,500 անձ կամ 10,300 ընտանիք, և այս պահի դրությամբ 22,000-ը գտնվում է Հայաստանի Հանրապետությունում։
հետքում, մյուս մասը վերադարձել է Արցախ, կա նաև 2000-ից ավելի անձին, ովքեր որ արտագաղթել են, այսինքն ոչ Արցախում են, ոչ էլ Հայաստանի Հանրապետություն։ Եվ կարծում եմ, որ որքան երկարի այդ մարդկանց բնակարանային հարցի կարգավորում, այնքան արտագաղթողների թիվը ավելի է մեծանալու։ Ես դրանով համոզված եմ։ Հումանիտար ընդհանուր իրավիճակի մասին խոսելիս առաջին հերթին պետք է հենց հասցեադրենք տեղահանված անձանց խնդիրները, որովհետև ամենավարվող, ամենահրատապ լուծումներ պահանջող խնդիրները հումանիտար բնակավարում հենց տեղահանված անձանց են վերաբերում, և այս առումով նաև բնական է, որ 2021 թվականին մարդու իրավունքների պաշտպանի հաստատությանը հասցեագրված բողոք իրումների 52%-ը հենց ստացվել են տեղահանված անձանցից։ Հիմնական խնդիրը շարունակում է մնալու բնակարանային ապահովության հարցը, և Հայաստանի Հանրապետություն և Արցախում, իհարկե, որոշակի աջակցության ծրագրեր գործարկված են, բայց պետք է փաստեմ, որ Հայաստանի Հանրապետությունում գտնվող տեղահանվածները աջակցություն տնակարծի փոխհատուցման առումով չեն ստանում, իսկ Արցախի Հանրապետությունում գտնվողները ստանում են ավելի ցածր աջակցություն, քան շուկայում առկա դներն են, և սա լուրջ խնդիր է առաջացնում այդ մարդկանց համար, հատկապես պայմանավորված այն հանգամանքով, որ տեղահանված անձինք նաև փորձել են իրենց աշխատանքի վայրերը, հիմնականում տեղահանվածները գյուղական համայնքների բնակչություն է, որի հիմնական զբաղմունքը գյուղատնտեսությունն է, և այսօր խիստ սահմանափակ է այդ անձանց գյուղատնտեսությամբ զբաղվելու հնարավորությունները, և փաստորեն ստեղծվում է սոցիալական ռոմանտիզմը իրավիճակ, երբ մի կողմից փորձել են աշխատանքը և եկամտի աղբյուրը, և մյուս կողմից ստիպված են ապրել բնակ բարձակալության միջոցներով, բայց պետության կողմից ստացված բարձավճարները չեն համապատասխանում շուկայում առկա դներին։ Իհարկե, որոշակի լավատեսություն է կարողում այն, որ ուլիսի մեկից գործարվելու է նոր ծրագիր, ըստ որի յուրաքանչյուր տեղահանված անձին տրվելու է 40,000 դրամ կոնկրետ բնակվարձի փոխհատուցման համար, ինչ օրինակ 4 հոգանոց ընտանիքի դեպքում կազմելու է ընտանիքին հասնող 200,000, որը արդեն բավարար է լինելու բնակվարձի խնդիրը լուծելու համար։ Կան մարդիկ, ովքեր բնակվում են հյուրանոցներում և հյուրատներում, նրանց ընդհանուրքի նտատակում է 3,000-ից 3,500-ի սահմաններում, նրանց բնակության հարցը հենց այս չմամարում է կարգավորվում։ Առողջապահական համակարգում իրավիճակը քիչ թե շատ ավելի լավ է, որովհետև կոնկրետ տեղահանված անձանց վերաբերյալ հարցերում նրանց ուժողությունը կազմակերպում է ամբողջությամբ անվճար, և եթե կան դեպքեր, որ առողջապահական ծառայությունները պետք է մատուցվեն Հայաստանի Հանրապետություն կամ Արցախից դուրս, ապա փոխհատուցման ծրագրեր են գործում, և այդ առումով խնդիրներին չենք բախվում։ Կրթական ոլորտում կան խնդիրներ, ունենք 8,000 տեղահանված աշակերտություն, որոնցից մոտ 2,500-ը գտնվում է Արցախի Հանրապետությունում, հիմնականում բնակություն ենք հաստատել Ստեփանակերտում, և սրանով պայմանավորված ունենք կրթական հաստատությունների խիստ բացակայություն, շատ հաճախ երեխաները դասընթացների մասնակցում են և ծառայաբերված դասարաններում, և սա ևս ավելի խնդիրների առաջացնում կրթական իրավունքի պաշտպան իրացման տեսանկյունից, օրինակ որպես օրինակ նշեմ, Շուշի և Հասունքի դպրոցները ստիպած երկրորդ հերթով իրենց դասաprocessը կազմակերպում են Ստեփանակերտի այլ դպրոցներում, համար 2 և համար 3 դպրոցներում, և շատ հաճախ են հենց խնդիրներ առաջանում կոնկրետ դասաprocessի պաշտպան կազմակերպման տեսանկյունից։ Պատերազմի հետևանքով փորձել են 125 դպրոց և 18 մանկապարտեզ, սա կարծում եմ հենց խոսում է այն մասին, որ այս դպրոցներում ուսումը ստացող աշակերտները այսօր բախվում են բազմաթիվ խնդիրների հետ։ Հումանիտար տեսանկյունից առանձնահատուկ պետք է անդրադարձ կատարենք այն հանգամանքին, որ պատերազմի հետևանքով շփանգծի մեծակայքում են հայտնվել Արցախի Հանրապետության վերահսկողության տակ այսօր գտնվող 106 համայնքներից 30-ը, և այս համայնքներում պարբերաբար նախորդող ժամանակակցությամբ հանդիպել ենք և անվտանգային և հումանիտար բնույթի խնդիրների, առաջին հերթին Ադրբեջանի կողմից կրակոցներ
քաղաքացիական նշանակության օբյեկտների, դպրոցների, համայնքապետարանի և այլ սոցիալական նշանակության օբյեկտների ուղղությամբ, որը խախտել է բնակավայրի ջերմը այդ բնակավայրում, զարմանալիորեն վերջին ժամանակահատվածում հատկապես հարուստ քաղաքացի դեպքերից հետո իրավիճակ առաջկայում խնդիրներ չենք ունենալու։ Ինչ վերաբերում է հումանիտար արգանցերի, ուզայի նշել, որ նաև ենթակառուցվածքային խոցելությունն է շատ մեծ խնդիր առաջացնում, որի ամենավառ օրինակը նաև, ինչպես նշեցի, գազամատակարարման հետ կապված հարցը և այս օրերին քննարկվող Բերձորի ճանապարհի հետ կապված խնդիրը, որը իհարկե ավելի է սրելու ենթակառուցվածքային խոցելիությունը, հատկապես գազամատակարարման և էլեկտրական հոսանքի աղմուկ, կան հավաստիացումներ, որ էլեկտրական հոսանքի այլընտրանքային նոր ճանապարհի գործարկման դեպքում նաև այլընտրանքային հոսանքի գիծ է քաշվելու, բայց գազամատակարարում փոփոխությունը շատ ավելի երկար պրոցես է իրենց ենթադրում և ես կարծում եմ, որ ամբողջությամբ Ադրբեջանի վերահսկողության տակ հայտված ենթակառուցվածքները մեր ժողովրդին ավելի խոցելի են դարձնելու այս առումով։ Եվ նաև կապի հետ կապված խնդիրը նախորդ 1-8 տարվա ընթացքում դասվածքից առնչվել ենք Ադրբեջանի կողմից կապի դիտավորյալ խափանումներին, այսօր էլ առնչվում ենք նման խնդիրների, օրվա ընթացքում պարբերաբար խլացվում է բջջային կապը Արցախի տարբեր համայնքներում և այս խնդիրը հատկապես սուր է արտահայտված շփման գծի մերձակայքում տեղակայված բնակավայրերում, ինչը կոնկրետ հումանիտար հետևանքները շատ բարդ կարող է լինել, օրինակ առաջին օգնության տրամադրման անհրաժեշտության դեպքում կամ այլ հարցերի առաջացման դեպքում։ Նաև անդրադառնանք շատ կարճ բարոյա հոգեբանական իրավիճակի, համար մեկ խնդիրը, որը հոգեբանորեն խոցելի է դարձնում Արցախում ապրող մարդկանց, անորոշությունն է Արցախի ճակատագրի հետ կապված։ Ես իմ պրակտիկայից ասեմ, պաշտոնը ստացելուց 1.5 տարի անց կարող եմ ընդգրկել, որ ինձ ուղղող համար մեկ հարցը տարբեր համայնքներում հանդիպումների ժամանակ հենց դա է, թե ինչ է լինելու Արցախի ապագան։ Եվ սա շատ մեծ խնդիր է առաջացնում Արցախում երկարաժամկետ կյանքի պլանավորման տեսակետից։ Այո, կարճաժամկետ ծրագրեր հանրության կողմից իրականացվում են, բայց երկարաժամկետ ծրագրերի առումով մարդկանց մոտ խիստ անորոշություններ և խիստ խնդիրներ կասկածներ ունեն։ Սա է համար մեկ խնդիրը, բարոյի ակնկալական առումով, ինչը կարծում եմ, իհարկե համոզմունքը և հավատամքը Արցախում ապրելու առումով շարունակվում է գերակա լինել, բայց անորոշությունը ինչ գործառում է։ Ընդհանրապես սա է հումանիտար հարցերը, որոնց հասցրեցի անդրադառնալ, հարցերի տեսքով այնուհետև կանդրադառնալ նաև կոնկրետ հարցերի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ստեփանյան, մենք ևս կպահանջենք, որպես հետո եթե ձեզ